Ինչ կասեք Փաշինյանի, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Կարհամարեմ։ Ինչու՞։ Որովհետև իրեն արհամարել ինձ թվում է ավելին է, քան շատ այլ խոսքեր ասելը։ Ճիշտն ասած, շատ ասելու բաներ կա, բայց այս իրավիճակում կուզեմ առանձնացնել այդ իրենց կրծքավանդակին փինը, որտեղ հարց է առաջանում, արդյոք այնտեղ կա Տիգրանաշենը, որը մեր տան ճանապարհն է, Վայոց Ձոր Սյունիք կապող ճանապարհն է, եւ M2 միջպետական նշանակության ճանապարհը անմիջապես գտնվում է, այսպես ասած, Չակերտավոր անկլավի մեջ։ Կա արդյոք այդ փինի մեջ Տիգրանաշենը, թե ոչ։ Առհասարակ ես ինձ պատիվ չի իրեն հետ կոնտակտի մեջ մտնել, ընդամենը կասեմ, հեռացեք, ինչ որ արել եք, գոնե չարիքի փոքրագույնն է։ Ես արդեն լրիվ ասել եմ։ Ինչ կար մեջս ասել եմ, ես ասելու եմ իրան, ոչ թե լրագրողներին, այ իրան եմ ասելու։ Ես չեմ փոխանցի через լրագրողի ինչ որ իմ միտքը։ Ոչ մի բան չեմ ասում։ Ուժը իրա ձեռքը, օրգանը իրա ձեռքը, ԿԳԲ-ն եւ այլ եւ այլ։ Իմ խոսքը չի անցնի։ Թե որպես մարդ կբարևեմ, բայց որպես ինքը ղեկավար, ես էլ գյուղացի մարդ, ոչ մի առաջնություն, ոչ մի։ Ոչ մի, ինչ ասեմ։ Ոչ մեկին էլ ոչ մի բան չեմ ասում։ Ասեմ, երկիրը պահեք, մի խաբեք, մի կերեք։ Արեք ոնց որ պետք է, ոնց որ մյուս ղեկավարներն են անում։